Թուրքիայի տրանսպորտի նախարարն է, թուրքական հեռուստաընկերություններից մեկի եթերի ժամանակ բացահայտեց, որ պարսվում է հայ և թուրք պաշտոնյաները հանդիպել են Թբիլիսիում, տեսում եք, չէ, կրկին Դավաճան Նիկոլը, թուրք Նիկոլը, հայ ժողովրդի թիգունքում բանակցություններ է վարում թուրքերի հետ, և ինչպես նշեց Թուրքիայի տրանսպորտի նախարարը, հայերը այդքան էլ դիմադրություն չեն ցույց տվել, բացի դրանից դուք երեք նկատեցիք, որ Նիկոլը հաստացի ընդունեց, որ ինքը Զանգեզուրյան միջանցքը տալու է, ընդհանրապես Պետրոսին դիտողություն արեց, որ մի կօգտագործեք թուրքական նարատիվներ, դա կոչեք խաչմերուկ, հասկացաք, չէ, պարզվում է Նիկոլի խաղաղության խաչմերուկը, դա Զանգեզուրյան միջանցքն էր թուրքերի մատնանշած, հիմա հասկանում եք, չէ, այո, հաստացի դա է, ասում եմ մի կօգտագործեք թուրքական տերմիններն ու նարատիվները, ասեք խաչմերուկ, ասենք թե ասեցինք խաչմերուկ, ինչ որ բան փոխվում է, ինչպես ժամանակին անասունի տեղ դրել էր ժողովրդին, ասում էր բերեք պայմանավորվենք մի բան, հիշում եք 2018-20 թվականի սեպտեմբերի 27-ի երեկոյան, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարում, ասենք դու ու քեզ երկրպագող վերգուշը չճանաչեցիք ձեզ պարտված, բայց ամբողջ աշխարհի համար մենք պարտված ենք, չէ՞, լավ, այսքան տգիտություն, այսքան միամտություն, այսքան մանգամտություն և դեպիլություն, որտեղից էս ժողովրդի մեջ մտա, որ հիմա չի կարող թոթապել էս ամեն ինչը, ուրեմն պատահական չէ, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքը Ադրբեջանում հռչակված է որպես ուրեմն արևմտյան Ադրբեջան, սա պետական քաղաքականություն է Բաքվի կողմից տարվող, նշեմ, որ անցյալ տարվանից Ադրբեջանում շատ ակտիվ գիտական առումով հրապարակումներ են կատարվում արևմտյան Ադրբեջանի պատմության վարչատարածքային բաժանման տեղանունների վերաբերյալ, մեծ ուրեմն աշխատություններ են գրվել, ամբողջ Հայաստանի ներկայիս Հանրապետության տարածքը բաժանված է նոր վարչատարածքային բաժանումով ադրբեջանցիների կողմից իրական անացված գիտական առումով, բոլոր բնակավայրերը, բոլոր գետերը, լճերը, լեռնաշղթաները, ուրեմն ամենը, ուրեմն բոլորը, բոլոր տեղանունները ադրբեջանական անուններով են դրված, ուրեմն եթե տեղյակ չեք, նշեմ, որ ընդամեն մի քանի օր առաջ Ադրբեջանում տեղի է ունեցել համաադրբեջանական դպրոցական օլիմպիադա 9-10-րդ դասարանի աշակերտների շրջանակներում 10,000-ից ավել աշակերտ է մասնակցել այդ օլիմպիադային, որի խորագիրը եղել է հետևյալը՝ վերադարձ դեպի արևմտյան Ադրբեջան, ինչպես են ադրբեջանցի աշակերտները, ապագա զինվորները, ապագա մայրերը, որովհետև 9-10-րդ դասարանի երեխաները, դա ընդամենը մի քանի տարի հետո ծառայող ասկյարներն են և ամուսնացող աղջիկներն են, ինչպես են պատկերացնում Հայաստանի Հանրապետության գլավման գործընթացը։ Եվ նշեմ, որ երեք փուլով է տեղի ունենալու այս օլիմպիադան, օլիմպիադայի վերջին փուլը պետք է տեղի ունենա Նախիջևանի ինքնավար հանրապետության սատարակ բնակավայրում, որը հարևանությամբ կդնում է մեր երասխավանի։ Հիմա դուք ուշադիր եղաք, թե ինչ է տեղի ունենում։ Մինչ մենք հրաժարվում ենք մեր հայրենիքից, մինչ Դավաճան ստորագույն արարած Նիկոլ Փաշինյանը, հանրությանը համոզում է, որ հայրենիքի մասին խոսելը դա ուրեմն վտանգ է ներկայացնում իրենից իբր թե մեր պետությանը և պետականությանը, Ադրբեջանում էլ ավելի են լկտիացել, և քանի որ մեր իշխանությունները պետական մակարդակով հրաժարվում են մեր պատմությունից, մեր անցյալից, իբր թե ներկայով ապրելու մոլուցքով, Ադրբեջանում սա դիտարկում են որպես թուլություն, որպես ստորակարշություն իրենց նկատմամբ, և ավելի են լկտիացել, և ներկայիս Հայաստանի Հանրապետությունը հռչակել են որպես ուրեմն Ադրբեջանի մաս, Երևան կենտրոնով երեք ուրեմն կասկադում վերընկած և ջատ լսող այդ թայֆան, թող հիշի, որ վաղեմյուսոր ինքը այդտեղ նստած թուրքի ոտքերի տակ է մաքրելու, լվալու և սպասարգելու, եթե իհարկե թուրքերը թույլ տվեցին այդ տիպի մասային իր դեմ, ինչպես իրենք են ասում, նոքյարություն անել, հասկանում եք, և արևմտյան Ադրբեջան հեռուստաընկերության բացելը, որը
հերարցակվում է, հերարցակվելու է 3 լեզուներով, ադրբեջաներեն, այսինքն թուրքերեն, թուրքական լեզվի մի բարբարով, ռուսերեն եւ անգլերեն նպատակում իրենք են նշում, օտար երկրյա հիմնականում ընթերցողներին, դիտողներին ծանոթացնել արևմտյան Ադրբեջանի իրական պատմության, իրական արժեքների, իրական մշակույթի, արվեստի, ուրեմն կենցաղի հետ եւ այլն եւ այլն։